Հանրային հեռուստատեսություն լուրեր լրատվական ծառայություն Անուշ Մուրադյանը հարցնում է։ Պարոն վարչապետ Միքայել Մինասյանը հայտարարեց, որ Արտուր Վանեցյանի միջոցով իրեն առաջարկել եք խորհրդանշական գումար փոխանցել հիմնադրամներից մեկին, հրաժարվել Հայաստան վերադառնալու մտքից քրեական գործ չհարուցելու դիմաց։ Արդյոք իրականությանը համապատասխանում է այս պնդումը և ինչպես կմեկնաբանեք այն։ Քննարկում է նաև Աննա Հակոբյանի եղբոր Հրաչյա Հակոբյանի կողմից Հայաստանից ծխախոտ արտահանելու լուրը։ Ձեր մեկնաբանությունը և վերջինը ԱԺ ամբիոնից դուք հայտարարեցիք, որ կասկածներ ունեք Լուսավոր Հայաստանի և նախկին իշխանությունների կապի մասին։ Կան արդյոք փաստեր կամ ապացույցներ։ Նախ կարծում եմ ձեր նշած առաջին հայտարարությամբ իրավապահ մարմինները պետք է զբաղվեն, և ինչքան գիտեմ իրավապահ մարմինները զբաղվում են, և կա նաև այսպիսի մի հանգամանք, ես ասել եմ, որ նախընտրում եմ հրապարակային, իմ հրապարակային և ոչ հրապարակային հայտարարությունները իրարից չեն տարբերվում։ Առավելևս կոռուպցիայի դեմ պայքարի հարցում չեն կարող իմ հրապարակային հայտարարությունները տարբերվել իմ ոչ հրապարակային, իմ աշխատանքային հայտարարություններից։ Բայց կարծում եմ, որ դա հարց է, որի պատասխան պետք է տան իրավապահ մարմինները,